Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատանը անցկացված միջոցառումից հետո մի շարք հյուրեր հայտնվել են հիվանդանոցում։ Մամուլում շրջանառվող տեղեկությունը հաստատել են դեսպանատնից։ Ֆրանսիայի դեսպանությունը հույս է հայտնում, որ նշված ախտանիշների պատճառները կբացահայտվեն եւ այդ նպատակով դիմել է առողջապահության նախարարություն, նշված է դեսպանության տարածած հայտարարությունում։ Հուլիսի 14-ին դեսպանատանը նշվում էր Ֆրանսիայի ազգային տոնը, որին հրավիրված էին բազմաթիվ հյուրեր, այդ թվում քաղաքական եւ հանրային գործիչներ, դեսպաններ։ Միջոցառումից ժամեր անց հյուրերից շատերը բուժօգնության են դիմել աղիքային վարակի ախտանշաններով։ Միջոցառումն ու հյուրասիրությունը կազմակերպվել էին բացօթյա, շոկ եղանակային պայմաններում։ Ըստ մամուլում շրջանառվող տեղեկությունների, հյուրասիրությունն ապահովել է Մարիոթ հյուրանոցը։ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին պատկանող Multigroup կոնցեռնի մի շարք ընկերությունների կապարակնքելուց առաջ ՊԵԿ-ը ստուգումներ է իրականացրել նաև Orange Mall-ում, գրել է հրապարակ օրաթերթը։ Լրատվամիջոցին Mall-ի աշխատակիցները հայտնել են, որ ավելի քան 2 տասնյակ վաճառողներ են տուգանվել, յուրաքանչյուրը 600,000 դրամով։ Orange Mall-ի տնօրեն Ալիկ Նազարյանը հաստատել է տեղեկությունը, նշելով, որ ՊԵԿ-ը ստուգումների ընթացքում արգրավել է փաստաթղթեր եւ համակարգիչներ։ ԶԼՄ-ն նաև գրել է, որ տվյալներ ունի, թե Orange Mall-ը նույնպես պատրաստվում են խլել Ծառուկյանից։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Չայնիի ոլորաններում, 39-ամյա վարորդը տեղում մահացել է։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, գիշերը ժամը 2:10-ի սահմաններում Կոտայքի մարզի բնակիչ 39-ամյա Ազատ Թ-ն իր վարած Volkswagen Touareg մակնիշ ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել քարերին ու հողաթմբերին, ապա մոտ 250 մետր գլորվելով հայտնվել ձորում։ Փրկարարները վարորդի մարմինը հայտնաբերել են մեքենայից դուրս։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով նախաձեռնվել է քրեական վարույթ վթարի հանգամանքները պարզելու համար։ Վիոլա ջուր, ոչ եք մտածում ձեր մասին մոռացել եմ։ Վիոլա ջրի դեմ խմբային հայցեր են սպասվում, ջրի որակը չի համապատասխանում սահմանված չափանիշներին, հայտնել է Արդարադատության նախկին նախարար Արփինե Հովհաննիսյանը։ Նրա խոսքով, պարբերաբար տարբեր բնակավայրերից ջրի նմուշարումներ են արվել եւ փորձաքննություններ անցկացվել։ Վիոլա ջուրը ասում է, գիտեք ինչ կա, մենք կորուստները տիեզերական ջանքեր ենք գործադրել, կրճատել ենք, բայց աղբյուրներում ջրառի ժամանակ խնդիր ունենք, որտեղ աղբյուրներում ջուրը պակասել է։ Հիմա աղբյուրներում ջրառի ժամանակ կան չափիչներ տեղադրված, հարց են բարձրացնում, տեսչական մարմին եւ այլ վերաբերելի մարմիններ ստուգել եք, գուցե Վիոլա ջուրը այլ բան է ասում, գուցե ջուրը չի քչացել, գուցե չափիչները պատշաճ չեն աշխատում ու ֆիքս են իրականում ինչ ջուր է ստացվում Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Եվ մի բան էլ, ջրամատակարարման գրաֆիկը, որը իբր նախընտրական շրջանում խոստացան լավարկել, ձևական մի քանի կոսմետիկ փոփոխություններով իբր լավարկեցին, բայց շարունակակերպով Հայաստանի քաղաքացին ավելի քիչ ջուր է ստանում, հատկապես ամառային ժամանակահատվածում։ Հիմա մի հարց էլ բարձրացնեմ, օդում կախեմ, ստուգեք, հա։ Եթե Վիոլա ջրի վրա թանկ է նստում մեխանիկական ջրամատակարարում, այսինքն արտեզյան ջուր են տալիս, բայց ուղղակի թանկ է նստում, բայց ջուրը կա, բայց ինչի՞ ջրամատակարարման գրաֆիկը կրճատում։ Ի՞նչն է պատճառը։ Թույլտվությունը ունեք, լիցենզիան կա, ամեն ինչը կա։ Ինչի՞ եք մարդկանց ջրի քանակը կրճատել։ Պատճառն ինչ է, կարող եք բացատրել։ Նախորդին Բյուրեղավան համայնքում աղիքային վարակի ախտանիշներով 30 անձ էր հոսպիտալացվել։ Համայնքի բնակիչները պնդում են, որ պատճառը Վիոլա ջրի մատակարարած անորակ ջուրն է։ Արարատի գագաթին 5137 մետր հեռավորության վրա։ Պատմության մեջ առաջին անգամ Արարատի գագաթին հնչել է հայկական դհոլը։ Տեսանյութը Facebook-ի իր էջում հրապարակել է հենց դհոլ նվագող երիտասարդը Սուրեն Կարիբյանը։ Ուկրաինան հարվածել է Վայլբերիզ ընկերության լոգիստիկ խոշոր կենտրոններին։ Զելենսկու խոսքով այդ օբյեկտները ագրեսորը օգտագործում էր պատժամիջոցների ներքո գտնվող ԱԹՍ-ների բաղադրիչների եւ նավիգացիոն սարքավորումների մատակարարումն ապահովելու համար։ Հեռահար ԱԹՍ-ների հարձակումների հետևանքով Տամբովի մարզում 7 մարդ է զոհվել, առնվազն 24-ից 25-ը վիրավորվել։ Մոսկվայի մարզում հրդեհվել է ընկերության եւս մեկ պահեստ, տուժել է 24 մարդ, իսկ Նոգինսկում թիրախավորվել է նավթաբազա, որտեղ վիրավորվել է 2 քաղաքացի։ Զելենսկին նշել է, որ ուկրաինական ստորաբաժանումները հարվածել են նաև նավթավերամշակման այլ օբյեկտի, Ազովի ու Սև ծովերի ակվատորիաներում եւ Ղրիմում գտնվող թիրախներին։
Իրանի գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին անվտանգության նկատառումներից ելնելով մոտ ապագայում հանրությանը չի ներկայանա, քանի դեռ շարունակվում է ռազմական հակամարտությունը Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հետ։ ՏԱՍՍ գործակալության իրանական աղբյուրի փոխանցմամբ երկրի կառավարությունը սպասում է իրավիճակի նորմալացմանը, որից հետո միայն նոր առաջնորդը հրապարակային կհայտնվի։ Նշվել է նաեւ, որ նրա առաջին միջազգային շփումը կարող է լինել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Իրանական բանակը կայծակ գործողության շրջանակում ԱԹՍ-ներով զանգվածային հարվածներ է հասցրել Հորդանանում, Քուվեյթում եւ Բահրեյնում գտնվող ամերիկյան բազաներին։ Արձակման են ենթարկվել նաև Քուվեյթի մի քանի ռազմավարական կամուրջներ։ Հորդանանում իրանական հրթիռները շրջանցել են Պատրիոտ համակարգերը եւ հարվածել ԱՄՆ ռազմական վառելիքի պահեստին։ Արձակման է ենթարկվել Սաուդյան Արաբիայի Յամբու արդյունաբերական քաղաքը։ Թեհրանը նաև հայտարարել է, որ այս ամենին զուգահեռ ոչնչացրել է Բահրեյնում գտնվող ԱՄՆ արհեստական բանականության կենտրոնը։ But we're gathered tonight in New York City as we Իսպանիա Արգենտինա սպասվող մեծ եզրափակչից առաջ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը եւ FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն անդրադարձել են ֆուտբոլի աշխարհի առաջնության հաջողություններին։ fierce competition, unforgettable moments, yet unforgettable moments like Դոնալդ Թրամփը շեշտել է, որ սա պատմության ամենամեծ առաջնությունն է, որին մասնակցում է եւս 16 լրացուցիչ թիմ։ ԱՄՆ նախագահը կատակել է, թե հաջորդ անգամ մրցաշարը պետք է անցկացվի միայն ԱՄՆ-ում, առանց Մեքսիկայի ու Կանադայի կամ Չինաստանի հետ համատեղ։ Նա իր հիացմունքն է արտահայտել Լիոնել Մեսսիի հանճարեղ խաղի վերաբերյալ, հիշատակել Կրիշտիանու Ռոնալդոին եւ նշել, որ իր կրտսեր որդին Բարոնը նույնպես սիրում է ֆուտբոլ եւ լավ հմտություններ ունի։ see, they won the game and We are all here united tonight. FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն հայտարարել է, որ այս առաջնությունը գերազանցել է բոլոր սպասումները, մարզադաշտերում հավաքելով 7 միլիոն հանդիսատես եւ հեռուստաէկրանների մոտ միավորելով միլիարդավոր մարդկանց։ Ինֆանտինոն հատուկ շնորհակալություն է հայտնել Թրամփին եւ Սպիտակ տան վարչակազմին անվտանգ ու տոնական միջավայր ստեղծելու համար։ We will take with us and cherish forever. Thank you, Mr. President. Und ich habe das Angebot des französischen Staatspräsidenten Գերմանիայի եւ Ֆրանսիայի ղեկավարները հայտարարել են ռազմական ոլորտում նոր համագործակցության մասին։ Մերցը հայտնել է, որ Գերմանիան պատմության մեջ առաջին անգամ ընդունել է Ֆրանսիայի առաջարկը համատեղ դիտարկելու միջուկային զսպման հարցերը եւ մասնակցելու աշտանը կայանալիք ֆրանսիական միջուկային վարժանքներին։ Territorium zu erstrecken. Das ist von Deutschland aus nie. Կանսլերը շեշտել է, որ թեև անցյալում Շարլ դե Գոլի նմանատիպ առաջարկը մերժվել էր, այսօր աշխարհը նոր պատասխաններ է պահանջում։ Այս քայլը կլրացնի ՆԱՏՕ-ի շրջանակներում գոյություն ունեցող միջուկային համաձայնությունները, ասել է նա։ On n'est pas du tout anti-chinois, en clair. Հանդիպման ընթացքում Էմանուել Մակրոնն անդրադարձել է նաև Չինաստանի հետ հարաբերություններին, նշելով, որ ինքը հակաչինական չէ, սակայն իրավիճակին նայում է ռեալիստորեն։ Նա հայտարարել է, որ Եվրոպան օրական 1 միլիարդ եվրոյի առևտրային դեֆիցիտ ունի Չինաստանի հետ, քանի որ Պեկինն իր ձեռնարկություններին միջինում 8 անգամ ավելի շատ է սուբսիդավորում եւ պարզապես չի հարգում խաղի կանոնները։ Et ça, on est d'accord. Եվրոպան շարունակում է պայքարել հրդեհների դեմ։ Իսպանիայի հյուսիս-արևելքում հրշեջները 30 ջրցան ինքնաթիռների օգնությամբ փորձում են տեղայնացնել Սան Ֆրանցիսկոյի մակերեսին հավասար տարածք ընդգրկող հրդեհը, որը հարկադրել է ավելի քան 1000 մարդու լքել իրենց տները։ Եվրոպացի օդերևութաբանները նախազգուշացրել են, որ հաջորդ շաբաթ երկրի որոշ շրջաներում ջերմաստիճանը կարող է հասնել 42-ից 44 աստիճանի։ Միաժամանակ Ֆրանսիայում եւ Գերմանիայում մոլեգնած փոթորիկների հետևանքով կա 3 զոհ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մտահոգություն է հայտնել, նշելով, որ այս ամառվա ընթացքում Եվրոպայում արդեն գրանցվել է շուրջ 10,000 մահվան դեպք եւ կոչ արել կառավարություններին շոկը դիտարկել որպես առողջապահական արտակարգ իրավիճակ, այլ ոչ թե պարզապես եղանակային երևույթ։ Հարավային Նորվեգիայի Դրամեն քաղաքի մոտակայքում բռնկված խոշոր հրդեհի հետևանքով ոչնչացվել է ավելի քան 100 տուն։ Կրակի տարածմանը նպաստել են ուժեղ քամիները։ Փրկարաններն արագորեն տարհանել են բնակչությանը, զոհեր կամ անհետ կորածներ դեռևս չկան։ Վիետնամի հյուսիսում չեն դադարում հորդարատ անձրևները, աղետն արդեն 4 մարդու կյանք է խլել։ Երկրում փրկարանները աշխատում են արտակարգ ռեժիմով, փորձելով տարհանել բնակչությանը։ Շատ տեղերում անձրևաջրերը ջարդել են տների դռները եւ ներխուժել ներս։